Ասել Ստեփանակերտում պատկերի տխուրը ոչինչ չասել, հերթեր են, խցանումներ, հերթեր բենզավսակայաններում, հերթեր գրավատներում, ես էլ եմ գնում, հանձնարարություն ունեմ, մերոնց հանձնարարությունն է 20 լիտր բենզին ստանալ, կասկածում եմ, հերթերը իմը չի, միշտ պարտում են հերթերում, գալիս իմ վրայով անցնում են, չգիտեմ, միգուցե հաժեր նման իրարանցում ստեղծել ասենք, մարդիկ դուրս գային, բայց ոչ մի անգամից. Այսօր Ռոջես ընտանիքն է դուրս գալու, որեղբորս մեծ գերդաստանն է դուրս գալու, ինչպես գիտեք Երևանից լույս ունենք, բայց այդ լույսը ավելի շատ տխրություն է բերելու, անորախություն, քանի որ Երևանը մենք ականատես ենք լինելու դատարկ շենքերի, թաղամասերի, փողոցների, ինչպեսով պատկերը այդպիսին է. Մի խլավ եշ մինալի թողում ստեղ չելող։ Եղբայ, ոնցուս, գիտարավ կինամըս։ Եղբայ, դիս նա սաց, տանում տոն ենք հավե հավե։ Ժողովուրդ, լող սորո քինամ։ Երևան շտեղը քինամ։ Երևան, թաուր իշ քաղաք։ Չին քինամը գեշա հերտ կանի։ Բայց դե բենզին ակել։ Փսան ասմա հա։ Ես նոմա ջոմոս ինչ չտնամ ու։ Այսի բիա կամազիլ է։